Ստացել պետք չէ, ամեն ինչ կանեմ այնպես, ինչպես որ ընդունված կարգն է։ Սա մի ոլորտ է, ուրանոթատ նոր զարգացումներ է լինում։ Но понимаете, старые методы неэффективны. Կարևորը արդյունքն է։ Թե ինչպես դրանք կհասնես, կարևոր չէ։ Դե հա, բայց եթե որոշ գիտելիքներ չդրապետես, որոշ կանոններ չիմանաս, մեղմ ասան շատ դժվար կլինի։ Երեխեք, ժամանակն է, եկավ ընկեր Զաքարյանը, մնացածը դասարանում, դավայցի, իդյոմցի։ Ընկեր Զաքարյան, քննարկման թեման հարցազրույցն է։ Ես գիտեմ, որ յուրաքանչյուր մեկով պատրաստվում է աշխատանքի ընդունվել, հարցազրույց է ունենում գործատուի հետ ու հենց այդ հարցազրույցից էլ որոշվում է, թե տվյալ անձը կանցնի աշխատանքի, թե ոչ։ Հարցաշարից բացի, աշխատանք առաջարկող կողմը մեծ ուշադրություն է դարձնում, я имею в виду на внешний вид, նրա վարվեցողությանը, փորձում հասկանալ, թե կարողանա նա հեշտությամբ դառնալ մեծ կոլեկտիվի մասը։ Да, ты права. Прежде чем заключить договор, обе стороны должны быть уверены в том, что будет совпадать их желания и требования. Քիչ է արտակին տեսքը, չէ՞ որ մարդու ճաշակը խոսում է նրա մասին։ Իսկ դու ավելացնելու բան ունես։ Ես կարող եմ անգից պատասխանել։ Իհարկե կարող ես։ Ինկեր Զաքարյան, երբ երեք ասացիք հարցազրույց, ես ինքս պատկերացեցի ոչ թե աշխատանք դրողի դերում, այլ միանգամից տնորեն։ Լսիր, նախ կայացիր մեկ մասնագիտության մեջ, հետո միայն երազի գործատու դառնալուց մասին։ Ես այդ նկատի չունեի, կթողես միտքս ավարտեմ։ Խնդրում եմ, եկեք չընդհատենք։ Դե, ես լրագրող եմ ուզում դառնալ։ Լրագրող ժուռնալիստ ու հեղինակային հաղորդմանը հյուրընկալել կուզենային ամենատարբեր ոլորտներ ներկայացնող հանրահայտ մարդիկ։ Դու պատկերացնում ես, ինչ գիտելիքների պետք է տիրապետես նման մարդկանց հետ հետաքրքիր զրույց վարելու համար։ Դա բարդ խնդիր ես դրել ինքդ քո առաջ։ Մենք ստեղ փորձում ենք յուրացնել հարցազրույց ասվածը, իսկ դու ուզում ես ինքդ ինտերվյու վերցնես։ Քո երասկոտ բնավորության մասին մենք բոլորս էլ գիտենք, բայց կյանքին պետք է ռեալ նայել։ Տեստե որքան դժվար է աշխատանք գտնել նույնիսկ կայացած մասնագետների համար։ Ես համամիտ չեմ։ Ընդհակառակը, ողջունում եմ քո այդ քայլը, որովհետև համարձակությունը մեծագույն քայլ է նպատակին հասնելու համար։ Իսկ քո ընտրած մասնագիտության մեջ դու պիտի շատ լավ մարդկանց ճանաչես։ Իսկ ճանաչելու համար առաջին հերթին պիտի ճանաչես նրանց ցանկությունները, ինչու՞ չէ նաև գրքերը, երազանքները։ Ես գիտեմ, որ ինձ համար դժվար է լինել, բայց գիտեմ նաև, որ եթե լինեմ քաղաքավարի ու բարի դիմացինի հանդեպ, դա ճանաչեմ նրա կենսագրությունը, կարողանամ հետաքրքիր զրուցակից լինել ու կարծում եմ անպայման կհաջողեմ։ Կարծում եմ, կարևորը նաև չշտապել խստորեն դատապարտել նրանց թերությունների եւ սխալների համար։ Ну, взамен обязательно помнить про достоинство. Да, ты права. Մեկ մեկել պետք չի մոռանալ գովել զրուցակցին, որպիսի ունենաս համարձակություն իրավատ կողմերից խոսել։ Մի հետաքրքիր ժողովրդական խոսք կա, գիտեք, ասում է, երբ սկսում ես դիմացինին բարձավել, չես նկատում, որ զարտուղի կերպով ինքդ քեզ սկսում ես գովաբանել։ Միշտ պետք է չափ իմանալ, միշտ։ Արարքներն են բացահայտում մարդկանց, թե չէ մենք բոլորս նման ենք իրար, այդպես չէ։ Ինքսից համար մի նշածով եմ սահմանը ու քաչ գիտակցում եմ, որ մեծ աշխատանք ունեմ անել։ Մինչ մեր դասընկերը կընդունի իր առաջին հյուրին եւ կվերցնի իր հարցազրույցը, ես, ընկեր Զաքարյան, վստահ եմ, որ կանցնեմ իմ առաջին հարցազրույցը, որովհետեւ ունեմ համապատասխան գիտելիքներ, երկրորդ՝ բարետես արտաքին, երրորդ՝ կոնֆլիկտային չեմ, չորրորդ՝ աշխատավարձի մասով մեծ պահանջներ չեմ ներկայացնում, հինգերորդ՝ ինքնավստահ եմ, համարձակ։ Դա դուր է գալիս բոլոր գործատուներին, չէ՞։ Վեցերորդ՝ հեշտությամբ յուրացնում եմ նոր նյութ։ Ես սուխալներ գտնում այդ նյութ ինձ մատուցող աշխատանքի մեջ։ Հեչ ծիծաղելու չէր, այո, եթե կան խնդիրներ, պետք է բարձրաձայնել հանուն ընդհանուր առաջ ընթացի։ Գիտեք, այս գործի մեջ նաև չափազանց կարևոր է լսել կարողանալ։ Մենք սովորաբար ինտերակցիան ենք փնտրում, որպեսզի խոսենք, նույնիսկ շատ ախոսենք, բայց մենք երբեմն չենք կարողանում դիմացինին լսել, իսկ դա բավականին դժվար է հավատացնումը։ Սրու կարողությունը, այո, բարտարվեց դե։ Այնպես, ինչպես հետաքրիր զրույց կազմակերպել։ Բոլորի դատողությունները ճիշտ են, բոլորինդ։ Չնայած մենք թեմայից շատ շեղվեցինք, բայց շատ ու շատ օգտակար բաներ էլ սովորեցինք։ Համաձայն եմ, խնդիրները առօրեական շատ են, եւ դրանք փակասելու փոխարեն սկսում են ավելանալ։ Ուրիշ ելք չունենք, պիտի համբերենք ու կարողանանք դրանք հաղթահարել։ Բացի դրանից մի գեղեցիկ խոսք էլ կա։ Դիմացինին սովորեք ընկալել որպես ապակի, որը կարող եք խոշորացնել ու ինքները ձեզ տեսնել ընդդեմ։ Դուք ձեր հոգին դիմացինի մեջ կարող եք տեսնել։ Իսկ դրա կարևորագույն նախապայմաններից մեկն այն է, որ դիմացինին սիրեք ու հավատաք։
Mirope. Այդ վերջին աֆորիզմը շատ լավն էր։ Սա պետք է հիշել։ Ты не возьмёшь у меня интервью? Прямо сейчас можешь? Mirope. Հերթկա, բան կա։ Վայ, ինչ օջերես։ Հարցեր տուր ինձ, ես պատրաստ եմ, ես եմ առաջ։ Սարդիս չի գալու։ Ասես կգա, պարապմունքի է։ Այն չա գտ, այդ կարատեի մեջ, ամենուր գնում է։ Հայ, ես էլ էի ասում, մեկը լրի ուրիշ մասնագիտություն անտրե։ Պարտադիր չի դրա մեջ տենց խորանա։ Տղերք, ես ինչի չեք մտնում դասի։ Հայ, չո ասեցին քելնենք, մենք ծխենք, հետո գնանք։ Բարձր։ Լավ, ես գնամ, դուք ծխեք եկեք։ Բասի մի րոպե։ Ինչ կա։ Կարինի խոսանք, գնում ես մի անգամից։ Տղերք, դե իմաստը սեղ կաննում։ Նա մենք այդքան չկանք այդ նես կանես խոսա։ Հարցը այդ չի։ Դե լավ, քարը քիչը թափի քել հենց մենք ծխենք։ Սուրեն գիտես որ չեմ ծխում։ Ես սպորտմենես դրա համար։ Հա, ու հետո ճիշտ չեմ համարում։ Վնաս է։ Կամ չի ուժեղ տղաս, մենք ծխի ու դու էլ կթարդես։ Դե մտածում ես կապացության մեջ կընկնես։ Չէ, դե մի հատից ինչ կապացություն։ Դե բամը ինչ են դե դասը։ Բարև ձեզ։ Բարև Ալիս ջան։ Սարգիս, դու էլ ես ծխում։ Ինչի՞ ես հարցնում, քո համար մեկ չի։ Չէ, մեկ չի։ Սարգիսը սպորտսմեն է։ Գոնե ինքը օրինակ ծառայի, որ դուք չծխեք, ինքն էլ է սկսում ծխել։ Ալիս ջան, մի խառնի, վելի էսենց հարցնեմ, գնա, հեսա մենք էլ ենք գալ։ Ես մեկ ուղակի, թե չես չեմ ծխում, Ալիս ջան։ Ամեն ինչ, տենց մի հատ փորձելուց է սկսվում։ Աղջիկ եք, որ չեմ փիլիսոփայում։ Դե ասա քո ի՞նչ գործը։ Ընկերներ, այսպես չեղավ։ Կուրսայիններն ուշացնում եք, զգուշացրել էի, որ այսօր վերջին օրն է, վաղն արդեն չեմ ընդունելու։ Սարգիսն էլ չի գրել, բայց իրեն բան չեք ասելու, չէ։ Սարգիսինը հարգելի է, պատրաստվում է մրցումների։ Ես համոզված եմ, երբ մրցույթում հաղթի, դուք բոլորը ձեզ լավ կզգաք որպես ընկեր։ Հայ, իհարկե լավ կզգանք։ Ուղակի գալուց տեսա Հայկի ու Սուրենի հետ նստած ծխում էին։ Սարգիսը Ցավոք հա, ու առաջին անգամը չի։ Այդ ինչպես։ Ընկեր Զաքարյան, ուղղակի զրույցի եմ բռնվում ու հետը համոզում, որ մի գլանակ ծխի։ Մեկ երկու ոնց հասկացա, դարձելա սովորություն։ Բայց Սարգիսը կկարողանա հետ կանգնել այդ ամենից։ Ես իհարկե հույս ունեմ։ Բարձր ձեր Զաքարյան, առաջին ինչն է։ Ինչի եք նշանակում։ Սարգիսը բաներ պատմում, դեռ չզգացինք ոնց անցավ ժամանակը։ Նստենք էլի ընկեր Զաքարյան։ Իհարկե, նստեք։ Կարևոր բան ունենք խոսելու։ Ծխախոտի հոտ ա գալիս։ Մի հատիկ եմ ծխել։ Այսօր ուզում եմ ձեր նպատակների մասին քննարկենք։ Օրինակ դու Սուրեն, քո ամենամեծ նպատակը ո՞րն է։ Ես։ Դա դասի մեջ ա մտնում։ Պատկերացրու այո։ Դե ես ուզում եմ լավ մասնագետ դառնամ, լավ գործ ունենամ, իմ նպատակը էլ որ այդ։ Հասկացա։ Եվ ինչ ես անում դրա համար։ Ես ուզում եմ, որ դուք հասկանաք,
յուրաքանչյուրը ձեր կյանքի կարևորագույն ճամփաբաժանի վրա է գտնվում։ Եվ շատ կարևոր է հիմա հասկանալ, որն է ձեզ համար առաջնային։ Իսկ ո՞նց դա հասկանանք, երբ պահեր են լինում, որ շփոթվում եք այդ ճանապարհին։ Ալիսյան, բայց դու ինչ ես այդքան անհանգստանում։ Քո կյանքում ոչ ռա ամենից լավ է գնում։ Ես էլ իմ խնդիրներն ունեմ, բայց Հայկ, ինձ ավելի շատ մտահոգում են ընկերներից խնդիրները։ Ձեր ճանապարհին հիմա կարող են երկու տեսակի մարդիկ հանդիպել։ Առաջին այն մարդիկ են, ովքեր տեսնելու են, որ դուք սխալվում եք, բայց ձեր սխալը նրանց համար միևնույն է լինելու։ Իսկ երկրորդն այն մարդիկ են, ովքեր օգնելու են ձեզ ձեր սխալը ուղղել։ Ես հասկանում եմ, որ ես ամբողջ խոսակցությունը իմ պատճառով եմ։ Չէ, իրականում եմ սիրելի պատճառով եմ։ Ստացվում է մենք քեզ վատ ուղու վրա ենք դրել։ Իսկ ես այդպես չեմ կարծում։ Ոչ ոքի չես կարող վատ ուղու վրա դնել, եթե նա դա չի ուզում։ Եվ ամենակարևորը, գիտեք, տաղանդավոր մարդիկ այսպիսի մի հատկանիշ ունեն, նրանց թվում է, որ յուրաքանչյուրը կարող է իրենց պես տաղանդավոր լինել։ Ընդհակառակը, վատ բան չանելու համար ընդամենը մի փոքր կամքի ուժ է պետք։ Եվ հավատալ, որ դուք ինքներդ յուրահատուկ եք եւ ամեն մեկը չի կարող ձեզ պես լինել։ Իսկ ամենացավալին այն է, որ տաղանդը տրվում է թույլ մարդկանց, ովքեր չեն կարողանում դա գնահատել ու կորցնում են։ Ես մի պատ հուլացա, մտածեցի, որ ավելի ուժեղ եմ ցանկացած կախվածությունից, բայց հիմա հասկանում եմ, որ իմաստը չկա վտանգելու այն, ինչին հասել ես ու առավել եւս առողջությանդ վնասելու։ Երբեք ուշ չի հետ կանգնել վատ սովորությունից։ Ես պետք է օրինակ լինեի ընկերներիս համար։ Եվ այդքան շատ ես ուզում օրինակ ճարայես։ Ալիս, ես ինչ ա նշանակում։ Դուք ճիշտ եք, ինձ Զաքարյան, ես ունեմ նպատակներ, բայց ոչինչ չեմ անում դրանց հասնելու համար։ Սա առաջին քայլն է, իսկ վաղը բոլորդ շուտ դասի կգաք։ Դե, համարեք, որ ձեր կյանքի ամենակարևոր քննություններից մեկը հանձնեցիք։ Ելույթից առաջ ձեր վերջին փորձն է։ Խաղընկերներ չունեք։ Լուսային եւ ձայնային էֆեկտներ չկան։ Դեկորացիա եւս։ Դուք եք բեմին, այն էլ միայնակ։ Մոնո ներկայացումը արվեստի բարթագույն տեսակներից մեկն է։ Դուք եք ու ձեզ նայող բազմաթիվ աչքեր։ Պատրաստ եք։ Հհհ։ Հմ։ Ես կսկսեմ։ Նրանց 30 էր։ Բոլորն արդեն զրուցում էին տարբեր թեմաների շուրջ։ Երբեմն նույնիսկ կատակում, ժպտում։ Պատկերացնում եք, ժպտում էին։ Զարմանքդ տեսնեմ։ Ընդամենը ժամեր առաջ էին վերադարձել հուղարկավորությունից։ Ինձ նայող գերեզմանակարերի պատկերները չեմ կարողանում մտքիցս հանել ու երևի թե երբեք էլ չեմ կարողանա։ Իսկ նրանք ժպտում էին, ասես ոչինչ էլ չէր եղել։ Զայրույթը մի քիչ շատ։
Հազիվ է ինձ զսպում։ Հազիվ է ինձ զսպում։ Դիրքդ փոխի։ Այն անտարբեր հայացքով չբարեկամ։ Մոռանալ չեմ կարողանում նրան։ Ժամեր առաջ այնպիսի սրտաճմլիկ խոսքեր էր ասում հանգուցյալի մասին, կարծես ախր նրանք մի լավ ծանոթ էլ չէին։ Ես հո դա լավ գիտեմ։ Ներսս դատարկություն է։ Ներսս դատարկություն է, դատարկություն։ Սուտն ու կեղծիքը, անտարբերությունն ու ձևականությունը անարգել քայլում են առաջ։ Ու ոչ ոք ոչինչ չի ասում, չի խոսում, չի մղավում։ Ես ու իմ նմանները դարձել ենք սպիտակ ագռավ։ Ինչ անես։ Ուզի չէր, մտածելու տեղիք տվեց։ Ցավոք նաև մոտ էր ճշմարտությանը։ Այո, կյանքում քիչ չեն նաև նման դեպքերը։ Ինքդ ես տեքստի հեղինակը, թե օգտվել ես ինչ-որ աղբյուրից։ Չէ, ես եմ գրել։ Հավանաբար քաց ծանոթ ես նման իրավիճակին, եթե այսպես ես նկարագրել։ Կարող եմ չպատասխանել։ Կարող ես, իհարկե կարող ես։ Կներես ինձ հարցերիս համար։ Մահացածները ողջ են, քանի դեռ մենք նրանց հիշում ենք։ Մոռացումը երկրորդ մահի նման մի բան է։ Ապրես, լավ աշխատանք էր։ Անցնենք հաջորդին։ Հայրես, ծնող ես ի վերջո։ Տուն, տեղ, դասեր, խանութ, շուկա լվացքան ողջն իմ ուսերին է։ Ես էլ մարդ եմ, ես էլ կարող եմ հոգնել, զայրանալ, ձանձրանալ։ Վերջին անգամ չեմ հիշում, որտեղ են գնացել հանգստանալու։ Ինչ հանգստանալ, մի սրճարան գնալն է դարձել երազանք։ Քեզ լսողը կմտածի, թե ես կամ ամբողջ օրը բազմոցին եմ, կամ ընկերներիս հետ ուրախ ժամանակ եմ անցկացնում, աշխատում եմ, հասկացի վերջապես, իմ ամբողջ ուժն ու էներգիան գնում է այդ աշխատանքի մեջ, ես գումար եմ աշխատում, գումար, որ մեր ընտանիքը ոչ մի բանի կարիք չունենա։ Պետք չի աշխատանքը սարքել լոզունգ ու թաքնվել դրա ետևում։ Ուրիշները նույնպես աշխատում են, բայց կարողանում են չէ՞ նաև իրենց տանեցիների համար ժամանակ գտնել։ Մի անգամ տղայի դպրոցից տուն բերած չկաս։ Կարող ես ասել նա որ դասարանում է սովորում։ Վախ, արի փոխվենք տեղերով, հարց չկա, ես համաձայն եմ, էփել, թափել, դպրոց, շուկա, իսկ դու 40 աստիճան տակության պայմաններում կամաց մագնիշի բերնատարի խափանված շարժիչը վերանորոգի, կարող ես, կարող ես։ Վայ լավ էլի, ամոթ է, դու ինչ կապ ունես այդ վերանորոգման հետ, դու ընդամենը քո աշխատասենյակում համակարգչի առջև դիսպեչեր ես աշխատում, կարգավար, քո գործը փաստաթղթերի հետ է կապված, ում ես խափում։ Իսկ եթե ինչ-որ պատճառներով վարպետը չկա, ցնդելա, քո կարծիքով ես ինչա, համակարգչով եմ այդ ավտոն սարքում։ Դու հարցերից խուսափելու մեծ վարպետություն ունես։ Գիտես։ Ես դա գիտեմ մեր ծառայության առաջին իսկ օրվանից։ Թե ինչի քեզ ընտրեցի, ինչի ամուսնացա։ Ոխ, չամուսնանայի։ Սխալվել եմ։ Չսխալվիր։ Դե հիմա ուղղել չեմ կարող։ Դե ուրեմն մի գորգորը դրիր, հարգանքով հա ամուսնութդ, որովհետև երևի թե նա գրավիրի քեզ, զբոսանքի, եթե իհարկե… Եթե ինչ… Եթե գործի տեղից չզանգարեն ու շտապ չկանչեն։ Կամաց, կարող եք գիտես գազելի դուռը։ Հաճան, կյանքս ասա։ Ոչ մի բան։
հարցով չգիտի, որ ավտոս իրան շատ եմ սիրում։ Դասական ընտանեկան դրամա, չվերջացող բազում կոնֆլիկտներով։ Ճիշտ է, երբեմն լուծման տարբերակներից մեկը հումորն է։ Երբ կոնֆլիկտը գնալով հասունանում է, լուծում չկա եւ վտանգ կա, որ զույգը կբաժանվի, հումորը կարող է փրկողակ դառնալ։ Ապրեք, լավ աշխատանք էր, չնայած նրան, որ դուք դեռ ամուսնացած չեք, շատ լավ կարողացել եք նրբությունները նկատել։ Միայն թե պիտի խնդրեմ, մեքենայի դուռը մի քիչ կամաց փակեք, ափսոս է։ Անցնենք հաջորդին։ Եթե բնության մեջ ամեն ինչ գտնվում է պատճառ հետևանքային կապի մեջ, իսկ դա այդպես է, որ կա, ապա պետք են նաև միայնակ մարդիկ։ Ես նրանցից մեկն եմ։ Այդպես է ստացվել։ Չէ, կարեկցելու կարիք չկա, բայց եվ անտարբեր լինել եւս պետք չէ։ Խոսելիս մեր կողմին այ։ Ցավելիս չեմ ճչում։ Իմաստը որն է, լսող չկա։ Ուրախանալիս չեմ աղմկում, դարձյալ նույն պատճառով։ Ցավ եւ ուրախություն խաղալիս դեմքի արտահայտությունը փոխիր, նույն դեմքի արտահայտությունն ունես։ Մենակ ապրում եմ, մենակ լռում, խոսում ինքս ինձ հետ։ Փորձեր արել եմ մտերմանալու մարդկանց հետ, չգիտեմ ինչու միշտ խուսափում են ինձանից։ Չէ, այսինքն գիտեմ, հա գիտեմ, համարում են, որ ես տարօրինակ մեկն եմ, եթե իմ կողքին մարդիկ չկան, բայց նրանցից ամեն մեկը, որ այդպես մտածի է, պարզ է, որ իմ կողքին մարդիկ չեն հայտնվի։ Դադար։ Ահա։ Գաղտնիք էլ չունեմ։ Լավ, ասենք, որ ունենայի, ում հետ կիսվեի։ Բայց ես զգում եմ, որ պետք եմ, գիտեք, իստապես զգում եմ, մի բան ինձ հուշում է, որ ես կարող եմ օգուտ տալ մարդկանց։ Չգիտեմ ինչպես, եթե բոլորը խուսափում են իմ հեճպումից։ Թերևս միայն իմ լուր աղոտքն է։ Ես որ հեռանամ, դուք լաց եք լինելու, խնայեք ինձ, ափսոս եմ, ափսոս եք։ Եվ իրոք վիշտ նիմաստունների ուսուցիչն եմ։ Հիանալի խոսքեր են Բայրոնի այս խոսքերը։ Եվ շատ ափսոս, որ մենք հաճախ չենք նկատում մենակյաց մարդկանց։ Ինչ լավ է, չէ՞, որ մեր շրջապատում ոչ մի միայնակ մարդ չկա։ Հա լավ, ինչ միայնակ, ուղղակի կերպար է, էլի հորինված, սրտիտ մոտիկ մի ընդունի։ Միայնակ չեմ տեսել, բայց վիճող ամուսիների շատ լավ ծանոթ եմ։